Առաջին լրատվականը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով բարի օր։ Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում եւ այս փուլից սկսած եւ բավականին երկար ժամանակ դիվանագիտական լուծում չունի եւ բոլոր այն հույսերը, առաջարկները, մտածումները, թե պետք է դիվանագիտական լուծում գտնել, պետք է համարենք ավարտված։ Քիչ առաջ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը շատ բարձր է գնահատել Հայաստանի եւ Ռուսաստանի համագործակցությունն ու փոխգործակցությունը եւ նկատել, զգում են Ռուսաստանի աջակցությունը որպես Հայաստանի ու հայ ժողովրդի դաշնակից։ Թեմայի առնչությամբ զրուցելու եմ լրագրողներ Հանուն Մարթուրավունքների հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան Ժան Ալեքսանյանի հետ։ Բարի լույս։ Տիկին Ալեքսանյան, չեն կարող շրջանցել Նիկոլ Փաշինյանի այս ուղերձը, որտեղ Փաշինյանը ստեյության ներկայացնում էր, թե որն է այս պատերազմ հստակ մեր նպատակը, եւ հասկանում ենք մեր այդ նպատակը հետեւյալն է. Պարտության եւ հաղթանակի մեջ ընտրություն, եւ մենք ընտրում ենք հաղթանակի ուղին, հա, եւ դրա հասնելու որոշակի քայլեր են ներկայացնում վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բայց նախ հասկանանք, թե ինչ է նշանակում դիվանագիտական լուծումն այլևս ավարտված է, հա, ինչի մասին սա կարող է ահազանգել։ Ուզում եմ անպայման ցավակցել զոհվածների հարազատներին, խոնարհվում եմ նրանց հիշատակի առջև, եւ Աստված մեզ արժանացնի նրանց այդ թափած սրբազան արյանը արժանի լինենք, եւ մեր ընթացքը, ինչպես ցկտում ենք հիմա հաղթանակի, այնպես էլ հաղթական լինի։ Ես վարչապետի ելույթը կարծում եմ, որ շատ անհրաժեշտ ելույթ էր այսօր, վճռական, դա Գերագույն գլխավոր հրամանատարի ելույթ էր, այսպես կասեմ, վճռական եւ պինդ, շատ կարեւոր էր։ Այն, որ ասում է ավարտվել է դիվանագիտական արդեն աշխատանքը, նկատի ունի իմ կարծիքով, հույսներս մենք պետք է մեզ վերադնենք, եւ ամեն ինչ որոշվելու է մարտի դաշտում։ Այդ մենք տեսանք, որ աշխարհի անտարբերությունը, աներևակայելի անտարբերություն, այսինքն դժվար էր պատկերացնել, որ մի անձը, ինչ Էրդողանը կարող էր այսպես փակել, կամ այսպես պարիսպներ շարել եւ որևէ երկիր չանրադառնա եւ այսպես համառորեն զինադադար, հրադադար, այսպես նույնիսկ հումանիտար, հա, այդ հրադադարը, ճիշտ է, Ֆրանսիան ասենք ինչ որ քայլեր արեց, բայց ընդհանրապես պետք էր շատ վճռական, շատ հզոր մի բան, այն բարբարոսությունները, այն վայրագությունները, որ աշխարհը տեսնում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ինչ է կատարվում, եւ այդ փաստերը աշխարհը ունի այլևս, բայց միևնույնն է, մեծ երկրները, ինչպեսին ասեն Գերմանիան, ԱՄՆ-ը, տեղը չեն շարժվում, եւ դժվար էր պատկերացնել, որ քաղաքակիրթ երկրները կարող են հանգիստ նայել, թե ինչպես են մարդու զինվորին գլխատում, կամ գերիներին այսպես նվաստացնելով գնդակահարում։ Մենք դրանք առադարանք այդ նույն քաղաքակիրթ երկիրները 2016 թվականին էլ հենց այդ խոշտանգումների, սպանությունների վրա աչք էին փակում։ Մենք չխրատվեցինք, այսպես դա մեզ համար դաս չեղավ, որ պետք է ակնկալիքները քչացնել, նվազեցնել։ Գիտեք, ես ուղղակի ուզում եմ ընդգծել, որ հիմա եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը բավականին հետեւողական եւ համառորեն փաստահավաք աշխատանք են կատարում։ Ես 16-ը մեզ համար մի քիչ անսպասելի էր, եւ ես չէի ասի, որ այսպիսի աշխատանք տարվել է, ինչպես հիմա է տարվում։ Ես զուտ այսպես վիզուալ նայում ենք, որ բավականին կազմակերպած է մատուցվում տեղեկությունները, չնայած դժգոհություններ կան, բայց ես համարում եմ, որ այն, ինչ որ պետք է, ուրեմն պաշտպանության նախարարությունը, բանակը դրամադրում են այդ տեղեկությունները, եւ չեմ կարծում, որ պատերազմի մասին պետք է, չգիտեմ, ինչ 16 թվականին, այո, քիչ էր, բայց հիմա, գիտեք, ասենք մենք հավաքում ենք լրագրողների նկատմամբ բռնությունների բազմաթիվ հայտարարություններ են արել, համատեղ հայտարարություններ են արել ՀԿ-ների հետ, եւ մնաց գերիների, ասենք, բոլորը լծվել են աշխատանքի։ Ես էլ տեսնում եմ դա, որ եւ ափսոս, որ դրանք հեռահար են, հետագայի են, եւ ոչ թե այս պահին են,
արդյունք տալու, ու գիտեք, որ արդեն եվրոպական դատարանն էլ անհապաղ այդ միջոցը կիրառեց, ուզում ասեմ, որ 16-ին այսքան վճռական կազմակերպված չէին, գուցե սա երկար է տևել, բայց ինձ առաջի օրվանից այստեղ կարեց, և ես ուզում եմ ասել, որ կարծես հեղափոխության մի շարունակություն լինի, հա, աշխատելու այդ ինչ-որ բան անելու այն օրերն էլ ենք, չէ, մենք այս ճիշտ է շատ ցավալի շատ ենք տարապում այս մարդկանց կյանքի իրավունքը այդ երիտասարդ տղաների, բայց վճռական ենք աշխատելու, առաջ գնալու և իրապես հաղթելու։ Այո, և մենք տեսնում ենք աշխարհի աչքը։ Վարչապետը համարեց, որ դա պետք է ասի, որովհետև այո, պետք է մենք ամբողջությամբ հույսները դնենք մեր վրա։ Նիկոլ Փաշինյանը նաև մի հետաքրքիր տեղեկատվություն տրամադրեց, որ թշնամին 1,000-ից ավելի դիեր ունի այսօր ռազմիդաշտում և Բաքուն որևէ գործունքայլ չի կատարում։ Եվ ըստ էության այսօր շարքային ում էլ հարցնենք, թե ինչու է Բաքու նման քաղաքականություն, որում շատերի կողմից կստանանք հստակ պատասխան։ Բայց ինձ հետաքրքրում է, եթե ամփոփ ներկայացնենք, արդյոք Բաքվի այս քաղաքականությունը միտված է միայն սեփական ժողովրդի աչքերը փակելու համար, որպեսզի նրանք չիմանան ի վերջո իրենց կորուստները, որտեղ մի աբսուրդ ձևակերպում են տալիս, ռազմական գաղտնիք է, հա, թե ամեն դեպքում արտաքին մեսիջներ է կան, որպեսզի ի վերջո չփաստվի արդեն իրենց կողմից, որ ահաբեկիչներ, թուրքեր և այլ ցեղատեսակներ են կռվում Արցախի դեմ։ Գիտեք, Բաքվի ասել, կարելի Անկարա ասել և ոչ թե Բաքու, ակնհայտ է, այո, ակնհայտ է, որ այստեղ Թուրքիայի հրահայ, ինչպես քաղաքը գետներ են վերլուծում և ներկայացնում, հրահայր նպատակներ ունի այստեղ, և այնքան էլ Ալիևը արդեն գործոն չի կարծես թե, և այդ ոչ մի կանոն չի գործում այս պատերազմում, հասկանում եք, և սա է երևակայելի, որ հանդուրժվում է քաղաքակիրթ աշխարհի կողմից, ոչ գերիների փոխանակում, ոչ դիերի փոխանակում, ոչ այսինքն այդ հումանիտար հրադադարի հայտարարությունները չեն կատարվում, և ուրեմն նպատակները Էրդողանի այնքան ծավալապաշտական են, ինչպես հիմա գործածվում է այդ բառը, որ դա մարդկային գործոնը իսպառ չի հետաքրքրում, այսինքն այդ զոհերը տասնյակ հազարավոր մնացել են դրսում, այդքը որև է պատասխանատվություն այդ ընտանիքների առջև, իրենց, ինչպես են իրենք վերաբերում իրենց քաղաքացիներին, մարդկանց, այն երկրի քաղաքացիներին, որ ղեկավարում են, և դիերը այդպես էլ մնալու են այդտեղ։ Եվ այդ մարդկանց հետ ինչպես գնալ հումանիտար հրադադարը, եթե նրանք թքած ունեն այդ ամենի վրա։ Բաց արձակ չի հետաքրում, գիտեք, ինձ ես շատ ցավալի եմ համարում, որ գիտեք, Վրաստանի պատերազմը 2008-ին այնա էլ երկար պատերազմ չէր, բայց ենտեղ աշխատում էին միջազգային հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպություններ, որոնք պարբերաբար հայտարարում էին փաստերը, փաստացի տվյալները, և դրա, և ոչ այն հայտարարությունները, որ անում էին կողմերը, այլ իրենց ստույգ տվյալները, և դա նաև զսպող դեր էր կատարում, հավատացեք, ես հետևում էի շատ այդ Վրաստանի պատերազմին, և այստեղ, գիտեք, այդ կասետային ռումբերի մասին մի հայտարարություն է արել ընդամենը Amnesty International-ը, ես չի գիտեմ նրանք աշխատում են այստեղ, թե չէ, համենայն դեպս, եթե նրանք 20 օր այստեղ աշխատում են, անպայման պետք է հայտարարություններով հանդես գային։ Մենք արդյունքը չենք տեսնում, հետևաբար չեն աշխատում։ Մի տեսակ բոլորը մեզ լքել են, կարծես այսպիսի, և դա պատճառը Էրդողանն է, իրենց երկրների շահերն են, այս քաղաքականությունն է, շատ, շատ ցավալի է։ Կարող փաստել, որ այլևս Եվրոպայի համար առաջնային մարդիրավունքները չեն, և այս իրավունքները այս տարիների ընթացքում էրոզիայի են ենթարկվել, և կա երկրի հստակ տնտեսական և քաղաքական շահ։ Դուք գիտեք ԵՄ-ի, Եվրոպայի միության այդ հայտարարությունը Գյանջայի դեպքերով, որը բավական մեծ ամուր է։ Այսինքն սա ցույց է տալիս, չգիտեմ սա ինչ է ցույց տալիս, այդ նույնիսկ CPG-ին հայտարարություն արեց, տրագրողների պաշտպանության կոմիտեն, բայց այդ հավասարությունը,
որ դրվում է կողմերի միջև, գիտեք ինչ, արդեն հայտնի ով է պատերազմը սկսել, աշխարը ունի այդ փաստերը, վարձկանների մասին, լրագրողների մասին, նրանց վրա քաղաքացիական բնակչության վրա կրակ բացելու մասին, որ բացահայտ ստում են, ուրեմն Ալիևը ստում է, այսինքն այն փաստերը, ինչ որ անհրաժեշտ է, եւ կարիք չկա, որ մենք փաստեր ներկայացնենք, եւ բայց այդքանից հետո անդրադառնալ այդպես հավասարության նշան դնելով իսկ Եվրոպայի միության, դա խայտառակ մի իրողություն է, որ Կյանջայի դեպքերը միակողմանի ներկայացրել է, այսինքն այլևս ամբողջությամբ դիվանագիտական կամ այդ կառույցների ինչպես արձանագրում էր, եւ ինչպես վստահել, սա ես որևէ բացատրություն չունեմ, հասկանալի է քաղաքական շահերը, բայց մարդկային գործոնա ինչու չկա, չկա իսպար բացակայում է։ Եվ որ մենք գործ ունենք արևմուտքի հետ, այն արժեքների հետ, որը մենք եւ հեղափոխությունից հետո փորձեցինք նաեւ վերարժեվորել մեզնում։ Տեսեք, 25 օր է անցել պատերազմից, բայց ոչ ՄԱԿ-ի, ոչ ԵԽ-ի G1 ներկայացուցիչ չի այցելել Շուշի, Արցախ, Ստեփանակերտ, գոնե չենք ասում առաջնագից, հա, հասկանալով այս մարտիկ ստում են, որ ասում են քաղաքացիական թիրախներ են, ենթակառուցվածքներ են տիրապարում։ Եվ դա ըստ էության նաեւ Ադրբեջանի, այսպես ասած, խրախուսանքի հետևանքն է, որովհետեւ երբ որ Ադրբեջանը ԵԽ-անդամ էր դառնում, հա, ոչ ոք կարծես թե դրա դեմ որևէ հարց չուներ, նաև արգելում էր ԵԽ-ականներին այցելելու Արցախ։ Մենք այսօր քայլում ենք դրա հետ, դիերի չհավաքելը, դա այնպիսի մի ցնցող գործոն է, որ կարող էին հաշվի նստել կողմերը, թե ասենք ինչպես են հավարվում, այսինքն մարդու իրավունքները մեռել են այս ԱՀԿ-ի ներկայացուցիչը մի աբսուրդ հայտարարություն էր արել, երբ որ մեր առողջապահության նախարարությունը հազանգել էր համաճարակի եւ այլնի հնարավոր բռնկման մասին, այսօր ես կարդացի այդ հայտարարությունը, որ եթե չկա որևէ սուր վարակամ, ուրեմն խնդիր չկա, այսինքն դա նշանակում է, որ օրեր շարունակ պետք է մնա պատրաստ, դաշտում, դա աբսուրդի հասնող ձևակերպում է։ Սա նշանակում է Տիկին Ալեքսանյան, որ մենք ի վերջո հենց այսօրվանից այս պահից պետք է վերարժևորենք մեր մտածելակերպը, մեր ուղղությունը դեպի այդ կառույցներ, դեպի այդ արժեքներ, թե ամեն դեպքում այո, չպետք է, պետք է սթափ նայել եւ պետք է մենք մեր շահերը առաջ տանենք, մենք այո, պետք է հենց վերարժևորենք, արժևորենք եւ մենք մերը թելադրենք։ Եվ այս հաղթանակը, որը կերտվում է, հենց մերը թելադրելու համար է կերտվում։ Եվ այդ արյունը, որ թափվում է, այդ երիտասարդների, այդ հերոսների, հենց նրա համար է, որ մենք հետագայում կարողանանք այն արժեքները պահել եւ այն արժեքները առաջ տանել եւ իրապես կերտել մի նոր Հայաստան։ Այև մի նոր քաղաքակրթություն ինչու՞։ Այո, որտեվ այսօր շատեր են ասում, որ ժողովրդավարության եւ բռնապետության պատերազմն է այստեղ, եւ փաստորեն Հայաստանը ժողովրդավարության պատերազմում միայնակ է ահաբեկիչների դեմ։ Այո, եւ դա ահաբեկիչների փաստը ընդհանրապես։ Տիկին Ալեքսանյան, նկատում ենք, որ մեր հասարակությունը արդեն սկսել է սկեպտիկ վերաբերվել այդ կառույցներին։ Մենք տեսնում ենք այսօրին ինչպիսի բողոքի ակցիաներ են տեղ ունենում եւ այլն։ Սա նաեւ հետագայում մեծ ազդեցություն է ունենալու թե հասարակության եւ թե ներքին կյանքի, քաղաքական եւ այլ հանգամանքների վրա, հա, դուք այդ ազդեցությունը ինչպես եք պատկերացնում։ Գիտեք ինչ, ես չեմ թերագնահատում մեր քաղաքացիական հասարակությանը, եւ երբ որ պետք է լինում ըմբոստանալ կամ մերժել, ուղղակի պետք է դա ավելին, ասենք հիմա մենք պետք է շատ անենք այդ բողոքի ակցիաները, կար հիմա ՄԱԿ-ի գրասենյակի մոտ եւ այլն։ Ես կարծում եմ, որ այս պատերազմը մեզ էլ որպես քաղաքացիների մեզ էլ է ուժեղացնելու, մենք պետք է համահունչ գնանք այս պատերազմին, այս կռվին, մենք թիկունքում պետք է կռիվ տանք, եւ այդ կռիվը հենց այդ արժեքներն են, որոնց համար զոհվում են մեր տղաները։ Մեր թիկունքն այսօր որքանով է ամուր, եթե հաշվի առնենք այս համախմբվածությունը, այս ամենը, թե Սփյուռքում, թե Հայրենիքում, հա։ Ես կասեի, որ միասնականությունը մեծ է։ Ես իհարկե մենք տեսնում ենք, որ կան մարդիկ, որոնք, ասենք, հարցեր են առաջ քաշում այդ հայտնի 13-ից, այսպես ասեմ,
տեսնում ենք սոցցանցերում, նրանց քաշած հարցերը, առաջ քաշած հարցերը, ու չես հասկանում, թե ինչու են տագնապ ուզում մտցնել մարդկանց մեջ, սպառնալիքներ, ասենք ասում են, թող ասեն ճշմարտությունը, ասենք, ու սենց ինչ ճշմարտություն, չեմ հասկանում, կամ Վանեցյանը ասում է, այս ամեն ինչը թող վերջանա, նա պատերազմ բառը չի օգտագործում, հասկանում եք, ամեն ինչը դա պատերազմը չի, այս ամեն ինչը կվերջանա, ես խոստանում եմ ձեզ, ամեն ինչ կպատմեմ, ավելի լավ է ինքդ քո մասին պատմիր, ինչ պետք է պատմես, չէ որ պատերազմ է, ամեն ինչ չի, ինչպես ինքն է ասում, այլ պատերազմ է, սրանք ես կարծում եմ միևնույնն է չեն բարձրանա, և ես չեմ կարծում, որ նրանք իրենց տեղը կունենան, հասկանում եք, սա պատերազմական իրավիճակ, այն էլ այս պատերազմը, սա հզոր պատերազմ է, հասկանում եք, սա 90-ականների պատերազմը չի, ամեն ինչով, հա? 5-րդ սերնդի պատերազմը պես շատ են նշում։ Եվ այս հիմա նստել այդ հարցերը, ասվեց, չասվեց, ինչ եք դուք անում այդ պատերազմը կանխելու, չգիտեմ, մասնակցելու, ես կարծում եմ ամեն դեպքում հիմնականում բառը չի էլ, միասնական է, ես տեսնում եմ այդ վճռականությունը, գիտեք Շուշին, երբ որ պետք է գրավեին, ու սենց հետաձգվում էր, մի քանի անգամ հետաձգեցին մինչև այդ գրավումը, և ես մենք մարդիկ հզորանում էին, և ամբողջ այդ ներսից ուղվում էր դեպի այդ գրավումը, հասկանում եք, այդ ազատագրումը Շուշի, և իրոք այդ հոգևոր, այդ դուխը, այսպես ասեց, փոխանցվեց մեր զինվորներին, մենք հիմա պետք է միայն այդ դրանով, այդ ներքին կամքով, այդ մենք պետք է փոխանցենք, թիկունքը հենց դա պետք է անի, մենք պետք է իրենց հետ լինենք, մենք պետք է զինվորների կողքին, մեջքին լինենք։ Բայց ընդունում ենք, որ ուզենք, չուզենք, մեկ է մեր հանրությունը բավական դյուրակրկիր է, և ցանկացած ինֆորմացիա, դրականի դեպքում բավական ոգևորվում ենքնում է էֆորիայի գիրկը, բասականի դեպքում ընկճվում է, խոսում պարտության մասին, և կառավարելը շատ դժվար է այս առումով, և մեր պետության կողմից այս տեղեկատվական, մենք գիտենք, որ Ադրբեջանում բլոկադա է համատարած, բայց մեր մոտ և զոհերի թիվն է հրապարակվում, և պարբերաբար տեղեկատվություն, բայց մարդիկ դուք էլ նշեցինք, ասում են, որ պետք է հրապարակեք, օրինակ, ինչքան կորուստ ունենք, ինչքան առաջխաղացում ունենք, և այլն, դա ճիշտ է տեղեկատվական դաշտում, այլ այս համատարած նյարդային լարված, գերլարված վիճակում հրապարակումներ։ Գիտեք, իրենք չգիտեն հիմա ինչով զբաղվեն, ինչ անեն։ Ես ուղղակի չեմ հասկանում, ասենք իրենք հայրենասիրությունը, հայրենիքը, ինչպես են, ինչ են պատկերացնում դա ասելով այդ բառերը, կամ ասենք դու այդ ամենակարևոր դեմքն ես, պարոն Վանեցյան, որ պետք է դու գաս և իս ամեն ինչի մասին պատմես, ինչ ով է ասել, որ, բայց հիշիր գոնե գեներալի կոչում և ազգային անվտանգության ծառայության պետ ես եղել, ինչու ես ուզում այդքան խոսել, պատմել, ինչ ես ուզում պատմել, մի պատմի ոչ մի բան, հասկանում եք, այս տրամադրություններ, ես չեմ կարծում, որ իրենք ունեն, գիտեք հիմա հավատացեք, որ հաղթանակով թող ավարտվի այս պատերազմը, տեսեք ինչ բարձր արժեքներ են գերակայելու վերևի շերտերում, այնպես որ Վանեցյանները և մյուսները իրենք տեղ չեն ունենալու, և իրենց պատմությունները թող գնան իրենց տանը պատմեն։ Հավակույն բան այս մարդիկ, որ կարող են անել այսօր բանակում, որն ես ձեզ, բանակի համար։ Ովքեր։ Այս մարդիկ, թե ենց կուսակցյուները, որոնք որ հայտարություններ են։ Ես չգիտեմ դա իրենք գործն է, թող իրենք որոշ են ինչ են անելու, բայց թող մեզ չդասիրակեն, թող ոչ էլ իշխանություններին դասիրակեն, որ թակցնում են, թմբիրի մեջ են հասարակությանը պահում, ես չեմ ուզում ամեն ինչ իմանալ պատերազմից, ինչ է այնտեղ կատարվում, ես չեմ ուզում այդ մանրամասները իմանալ, մի օր պարտվեցինք, մի օր հաղթեցինք, չգիտեմ, ինչի մասին է խոսքը, գիտեք ինչ ենքան փոքր է Հայաստանը և աշխարը ընդհանրապես, որ մենք տեղեկությունները ստանում ենք, և իմ քրոջը ստղանել է գնացել, ասենք մենք ինֆորմացիա բոլորս ունենք, այնպես չի, որ դու ինչ-որ նոր բան պետք է ասեք, հետո իրենք ուզում են, որ դա քննարկվի, հասկանում եք, քննարկվի, որ տեղեկություն չի տրվում, որ իրենք ուզում են իշխանության, հասկանում եք, այսինքն այդ մարդիկ հայրենիք չունեն, ես սա կասեմ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, զրուցում էի իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին Լրատվական Եթերում։